Բայց ինչու պահածոներն ինքդ չես պատրաստում, միևնույն է, տնական նուրիշ է։ Homeland-ի պահածոներն այնքան համով են, որ տնականից չեն տարբերվում։ Ամրանն էլ աշխատելու փոխարեն հանգստանում են։ Պահապահովությունը։ Ամենաառողջ մրգերն ու բանջարեղեները, ինչ պահածոյացվելա, այնպես են մշակվում եվրոպական տեխնոլոգիաներով, որ տնային պայմաններում մենք երբեք չենք կարող նման արդյունք ստանալ։ Ինչ գիտես, որ այդ ամենը ճիշտ է։ Մայրս այնտեղ է աշխատում, ինքն է ասել, որ վատը լիներ հո մեզ խորուրդ չէր տա։ Ես ինչ համով ա, ձերքերդ ոսկե ջրելավ ենք։ Բայց իմ առածը չէ, Homeland-ը։ Homeland, սարերի համն ու հոտը։ Մեր տունը ռեստորանային համալիր, ստեղծարար խոհարարների համային բացառիկ հրավարություններ, ճաշակի և դիզայնի հիասքանչ համադրություն, հիշարժան առիթների ողջ ֆայլն ու շքեղությունը սիրո և երջանկության իրական հեքիաթում։ Համեցեք մեր տուն։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, ողջունում եմ բոլորին։ Ես մեկ Երևանյան երեկոյի մեկնարկում 21 TV-ի երեկոյան եթերում։ Երևանյան երեկո, այն քաղաքի երեկոն, որտեղ ամեն պահի շինարարություն է տեղ ունենում, ամեն տեղ շինարարություն է տեղ ունենում, ամեն անկյունում մեկ վերամբարձ կռունկ կա, որի տակով զգուշանում ես անցնել։ Այնպես չի, որ վախենում ես, պարզապես զգուշանում ես, որովհետև հենց այդ քո քայլելու տեղը, հենց այդ պահին կարող ես շենք կառուցել միանգամից։ Շինարարությունը եռում է, շենքեր են սարքում, բայց շինարարության մի տեսակ կա, որ այդքան էլ գովելի չէ, ինչքան որ շենքերի շինարարությունը։ Դա կոսմետոլոգիական կամ բժշկական կենտրոններում աղջիկների շինարարությունը են միանման աղջիկներ, որ կառուցում են, այն որ բալկոնները հավասարաչափ առաջ են տված, կտուրները ցցված, հասկացակ։ Երեք կենտրոնով քայլում է, կուրսեցի աղջիկներից մեկին տեսա, հետո թեքվեցի ուրիշ կողմ, հերվացա ու նորից նույն կուրսեցում տեսա, հետո հասկացա, որ ոնց նույն կուրսեցին էր, բայց մեկի անունը Անահիտ էր, մեկի անունը Լիկա, բայց նույն բալկոններով ու նույն ցցված կտուրներով։ Դե ինչ այս ոչ սիլիկոնյան երևանյան երեկոն առաջարկում ենք անցկացնել մեզ հետ, որտեղ տաղանդաշատ երաժիշտներ Զարա Մարկոսյանը, The Flex-ը, սցենարիստները Օնոնու Սիփանը և ցցված կտուրների մասնագետ Կարեն Ռուդոլֆովիչը ամեն ինչ արել են, որպեսզի ես 21 TV-ի եթերում ասեմ երեկո կա։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես դժվար է պատկերացնել դրիկ խճոյին Եվրոտեսիլի եզրափակիչ փուլում, այնպես էլ դժվար է պատկերացնել մեր հաղորդումը առանց մեր հովանավորների։ Մեր հովանավորն է Կլեոպատրա ընկերությունը։ Կլեոպատրան առաջարկում է հայկական արտադրության անձեռոցիկների, թղթե սրբիչների և այլ հիգիենայի պարագաների լայն տեսականի։ Ընտրելով Կլեոպատրա, դուք խթանում եք միջազգային չափանիշներին համապատասխանող հայկական արտադրանքին։ Կլեոպատրա կյանքը հեշտ է։ Մեր հովանավորն է նաև Homeland ընկերությունը։ Homeland-ն առաջարկում է ամենահամեղ պահածոների ավելի քան 100 անուն տեսականի՝ բանջարեղենային պահածոներ, մարինադներ, կոմպոտներ, մուրաբաներ, ջեմեր և օշարակներ։ Գյուղացուց մինչև արտադրամաս, արտադրամասից շուկա, շուկայից ձեր սեղան թարմ վիճակում Homeland, մեր սարերի համն ու հոտը։ Մեր հովանավորն է նաև մեր տունը, ռեստորանը։ Այստեղ ստեղծված են բոլոր պայմանները լավագույն ժամանցի համար։ Նորացված էլ ավելի ընդարձակ սրահներ, լուսային գունագեղ շոու, համեղ խոհանոց, բարձրակարգ սպասարկում։ Մենք հոգ ենք տարել, որպեսզի ձեր բոլոր հավաքույտներն անցնեն ամենաջերմ մթնոլորտում։ Հասցեն ժա 23:3 հեռախոս 096-722-00-56։ Մեր տունը ռեստորան, երբ մեր տունը դառնում է ձեր տունը։ Սիրելի հեռուստադիտողներ, 1000 կամ 2000 տարբերակ կա իմ այսօրվա հյուրին ներկայացնելու, բայց ես կընտրեմ դրանցից մեկը։ Պարզապես կասեմ, Ladies and gentlemen, please welcome Արտակ Վարդանյան։ Բարի երեկո, Արտակ։ Հազար բարի։ Շատ
բարի երեկո արտակ։ Հազար շատ բարի երեկո գոր։ Տես ես հազարից մեզ թիվ չգիտեմ։ Այնքան ուրախ եմ, որ եկել ես ինձ հյուր։ Այնքան ուրախ եմ, որ եթերում նորից թեկուզ եւ ոչ համահաղորդավարներ իբրև եթերում ենք միասին։ Ես էլ եմ շատ ուրախ, կարոտած, ինձ թվում է շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու ու շատ հետաքրքիր հաղորդում է լինելու։ Այո, դե ի՞նչ, մեր հյուրն էր Արտակ Վարդանյանը։ Շատ հետաքրքիր զրույց ունեցանք։ Այո, հեռուստադիտողները միգուցե եւ մոռացել են, հուսանք չեն մոռացել, բայց ովքեր մոռացել են, ասեմ, որ երկար տարիներ ես ու Արտակ աշխատել ենք միասին եթերում Arm News հեռուստաընկերության հաղորդումն էլ կոչվում էր Երեկոյան Երևան։ Այո, տես ոնց որ դու Էմուլը, Զինուլը էլ չկա։ Մդուլը էլ չկա եւ ոնց որ դարել է արդեն Երևանյան Երեկո։ Այո։ Ոնց է քո համար տարբերվում է Երևանյան Երեկոն Երեկոյան Երևանից։ Երեկոյան Երևանից։ Տարբերվում է, որովհետեւ այստեղ դու ես, իսկ ճիշտն ասած մենք նավի խարիսը թողել ենք քո ձեռը, որ դու հիմա արդեն միայնակ ես ղեկավարում այդ շատ սիրելի Երեկոյան Երևանը, ու մենք մի վարքան չենք կասկածում, որ այն շատ հետաքրքիր է ու լավը, դա ես կարծում եմ այդ հարցը պիտի չուղեի այդ քննարկումից դուրս է։ Շատ լավ։ Ոնց ես հասկացնում Երևանյան երեկոները կամ երեկոները Երևանում։ Շատ տարբեր, ճիշտն ասած, ես սիրում եմ աշխատանքից հետո կարամ զբոսնեմ Երևանում, այդ իմ ամենասիրելի զբաղմունքներից մեկն է ու մեքենայով թե 4 ակերով թե 2 ակերով։ Չէ, մեքենայով ես 1000-ից 1 եմ իջնում կենտրոն, այսինքն իմ համար կենտրոն իջնել է, եթե իհարկե գործնական հանդիպում ճունեմ Երևան, իհարկե ոդկով, որովհետև մեր քաղաքը կարծում եմ այնքան մեծ չի, որ մեքենայով անթատ իջնես կենտրոն։ Այդ խցանումներից կարելի է խուսափել, ոդկով իջնել, եւ Կասկադով կարելի է իջնել, եւ Բաղրամյանով կարելի է իջնել ու շատ լավ ժամանակ անցկացնել։ Քայլերը ամենահաճելի զբաղմունքներից մեկն է։ Իսկ որ իջնում ես կենտրոն, չես կարա ծանոթների չհանդիպես, լավ ժամանակ անցկացնես իրանց հետ, դա խուսափելի է։ Հա, եթե փակես։ Իսկ որտեղից ես իջնում։ Ես հիմա իջնում եմ Քանաքերգեսի կողմից, այսինքն Կոմիտասից, եթե գտնես, այս կողմնա։ Չէ։ Այս կողմն է։ Ինչի՞ ես կողմը չես ուզում լինի քանակ։ Որտեղ հեռուստադիտողները որ նայում են հայլայն պատկերը։ Okay, իշտում ես Քանաքերգեսից, որովհետև այնտեղ ես ապրում։ Այո, այնտեղ եմ ապրում ու ինձ դուր է գալիս երեկոյան քայլելը ու ընդհանրապես խորհուրդ կտամ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, եթե ուզում են ֆունդամենտալ առողջ լինեն, պիտի հաշվեն շաբաթական 5 կիլոմետր, եթե քայլել են, այն հեռախոսի բոլորիս ամենավատ հեռախոսի էփի մեջ է ցույց տալիս։ Շաբաթական 5 կիլոմետր միջին քայլող մարդը մոտավորապես 70% հիվանդություններից խուսափում է, եթե իհարկե դեռ չունի։ Դու ոնց որ թե հայտ ներկայացրեցիր առողջ ապրելակերպի գուրու գիտակ լինելու։ Արդյոք դա այդպես է, արդյոք հետևում ես առողջ ապրելակերպին, արդյոք պասի սեզոնն է, միգուցե պասես պահում։ Ես այո, սա 5-րդ տարին է, որ ես պահք եմ պահում, 48 օր փորձում եմ բոլոր կանոնները պահել։ Արտակ ջան, հա, բա ինչի՞ ես Քանաքերգես տեղափոխվել, որտեղ ես հիշում եմ, որ դու այնտեղ չէիր ապրում։ Ես նա չի, որ հերոյի ապրում Քանաքերգեսից, ու Քանաքերգեսը Արաբկիրում է, միշտ ապրել եմ Կոմիտասում, հիմա ապրում եմ մի քիչ ավելի վերև, երևի 2-3 կիլոմետր ավելի վերև։ Դա մեր Երևանի կարծում եմ ամենալավ տեղերից մեկում։ Դա ավելի լավ թաղամասը, քան Կոմիտասը ըստ քեզ։ Գիտես, լավ ու վատը Երևանը այնքան փոքր է տարանջատելու համար, որն է լավը, որը վատը։ Ինչու էի հարցնում, արդյոք Քանաքերը ավելի լավ թաղամաս է քեզ համար, քան Կոմիտասը, ինչպես ասում եմ, կլասիկը ըմբռնի ենթատեքստը, այսինքն ուզում հասկանամ ավելի լավ թաղամասը ստեղափոխվի, այսինքն գործերը ավելի լավ են, թե Ոչը, որպես դասական պատասխան ասեմ, որ Քանաքերգեսը Քանաքերը չի, Քանաքերգեսը դա ուղղակի հեկի համար են, այդպես ասում, ինքը Արաբկիրում, այսինքն իմ կյանքում ոչինչ չի փոխվել, իսկ գործերը լավանալու համար ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանեմ, որովհետև մենք այնպիսի օրերում ենք ապրում, որ դու երբեք չես իմանա, քո գործերը լավ են, թե վատ են։ Մենք ապրում ենք, այո, երբեք պլաններ չենք կազմում, փորձը ցույց տվեց, որ մեր ցանկացած պլան վաղը մյուս օրը կարող է։ Իսկ եթե համեմ, հասկացա միտքը, բայց իսկ եթե համեմ մատես Այո, իմ նոր բնակարանը ավելի տունը ավելի ճիշտ, ավելի լավն է, քան նախորդ տունը, որը որ ես ապրում եմ, հստակ ասեմ։ Ես հիշում եմ, դու երկար ժամանակ ոնց որ գնում էիր դրան, որ առանձին սեփական տուն, հենց սեփական տուն էի ուզում, ճիշտ ասած ես զարմանում էի։ Չէի հավատում։ Չէ, զարմանում եմ, թե չէի հավատում։ Զարմանում էի։ Հա, հավատում էի եւ զարմանում էի, որ դու սիրում ես սեփական տուն, ոչ թե բնակարան։ Ինչու՞, որտեվ մի գիտեմ այն ու քո նման թե
cosmopolitot երիտասարդները ավելի շատ բնակարան են սիրում, ավելի շատ ոնց որ իրենց անկյունը բնակարանի մեջ իրենց կոմֆորտաբլ է։ Կոմֆորտաբլ է։ Իմ ու քո նմաններին ես կոսմոպոլիտներ չի անվանի, ես քուլտուրի ես քես լրիվ հակառակ բևեր։ Մի կողմը չակեր դրեցի, մի կողմը փակեցի։ Այ մենք շատ կար, այ մենք ճիշտ հակառակն ենք, որովհետև կոսմոպոլիտներ ինձ համար հակառակը նրանք նույնիսկ բնակարանում իրենց կոմֆորտը չեն կարողանում երբեմն գտնել, իսկ մյուս տարբերակները գիտես ստեղ ծարար մարդու մեջ է, այլևս թե դու կստեղծես սեփական տուն, թե ուղակի բնակարան, երկու դեպքում էլ դու միևնույնն է քո կոմֆորտի հետևից գնացող ես, այստեղ ուղակի նախասիրությունների հարց։ Չէ, բայց սեփական տուն պահել եմ, որ միշտ լսել եմ մամաներից, տատիներից, որ տանջանք կարաս լսես։ Գիտես, տանջանք այն իմաստով, որ ես սիրում եմ առհասարակ զբաղմունք ու ինչ-որ մի բան, որ պիտի լինի։ Այ իմ համար շատ ճգնաժամային է լինում, եթե ես 5 րոպե հասկանեմ, որ ես ոչինչ չունեմ անելու։ Այ դա իմ համար կլինի ավելի վատ տրագեդիա, որ առավոտյան ես վեր եմ կանում, չգիտեմ, շուրջս նայում եմ, ինչ-որ մի բան հավաքում եմ, վերցնում եմ, դնում եմ, ձուն եմ մաքրում, հողն եմ փորում, սպալնային ներսում չի կաթում, այդտենց լավ շինարարություն եմ ես արել, ես չէ իհարկե, մենք հոսավոր ես բռնեցի այդ տունը սարքեցի, բայց ամեն դեպքում չէ ինձ հաճելի է։ Վերանորոգումը մասնագետներն են արել, թե ընկերներով միասին, որտեվ մասնագետների են վստահում ցանկացած հարցում։ Ես հիշում եմ, որ Դիանան Մալենկո, երբ որ տեղափոխվում էր ընկերներով, այդ ժամանակ ես հերվից էի ընկեր, դե գործ կար անելու թռած էի։ Տեղափոխությունը օգնում էի, տենց ընկերներով էի կանում դասավոր մեկ։ Այս Դիանայի ժամանակ մեր գործերը լավ չէին։ Հետո որ արդեն իմ ժամանակահատված ես ավելի տես վիզունչիկ եմ այդ իմաստով։ Մեր ժամանակ արդեն ու վիզունչիկը քո մասին է, ասացուլի ես հիմա ֆիքսեցի, որ վիզունչիկը քո մասին։ Ոչ թե վիզունչիկ եմ գոր, ես ցանկացած բանի մեջ իրոք լավն եմ տեսնում։ Այսինքն դենց չի, որ իմ կյանքում խնդիրներն ու խնդիրները ավելի քիչ են եղել, հաստատ քան ասենք Հարևան Պողոսի։ Ուղղակի ես այդ խնդիրների տարբերություն Հարևան Պողոսի դեռ մի բան էլ մի հատ առավելություն կարող ասարքեմ ու չգիտեմ, դա երևի բնավորության ու իմ տեսակից է։ Այսինքն պոզիտիվ ես նայում ամեն ինչին։ Ինձ համար ոչ թե պոզիտիվ եմ նայում, համար չկա վատ իրադարձություն։ Ինձ համար կա դեպք, կա իրադարձություն, ցանկացած տեսակի իրադարձություն։ Խոսքը նրա մասին է, որ դու իրականությունը ավելի շուտ ես ընդունում։ Միանգամից եմ ընդունում, ինձ թվում է։ Եվ անցնում ես լուծման։ Եվ անցնում եմ ոչ թե լուծման, այլ դա հասկանում եմ որպես ճշմարտություն, օրինակ, չգիտեմ, դու քերացված եք աշխատանքից, շատ լավ, այսինքն մեկ ուրիշը կարող է, ես կարամ շատ տխրեմ, խոսքը, այսինքն չոր ազգացմունքային մարդու մասին չի խոսքը, բայց ես շատ արագ կկառուցեմ ինչ-որ մի հատ նոր մի բան, նոր միտք, ու ինձ համար կթվա, որ կյանքը հն հետաքրքիր է, ինչ-որ դա կլինի ոչ միայն աշխատանքի պարագայում, դա տարական ինչ-որ գործի մեջ, նույն իմ շինարարության մեջ ես այնքան հիասթափություններ եմ ունեցել, բայց ես դրանք ընդունում եմ որպես իրադարձություն ու հասկանում եմ, որ մենք շարժվում ենք առաջ ու ամեն ինչ լավ է լինում։ Ինչ են արել, որ հիասթափվում ես։ Դա, երբ որ սկսվեց շինարարությունը, սկսվեց շինարարությունը, սկսվեց կորոնավիրուսը։ Այսինքն 6 ամիս այդ ամբողջ մատերիալը պատկերացրու իրանական սահմանին էր։ Հետո մինչև այդ խնդիրները այդ ամբողջ մատերիալը դիմակներով վերում էին։ Չէ, լուրջ, պատկերացնում ես, այսինքն դու գումարը վճարել ես ու դու չգիտես դու դա կունենաս թե չէ ու երբ էլի չգիտես։ Երկրորդ ամենամեծ խնդիրը հետո 44 օրյա պատերազմը սկսվեց, չենք մոռանում այդ դաժան իրադարձությունները մեր կյանքի, դա մի շրջան էր, երբ որ դու չես կարող որևէ մի բամբորի, որևէ մի արհեստավորի ասել, արի գործ արա, եթե ինքը իր կամքով չի ուզում գա եւ աշխատի։ Կներեք, դա սեփական ընտրության հարց է։ Այսինքն ես այդ ժամանակ էլ էլի այդ իրադարձությունը, ասում եմ մի բանը, որ չի սպանում, ավելի ուժեղ է դարձնում։ Դարձար ավելի քո կամպոտից։ Դա քո կամպոտն է։ Վախի չէ հյուրասիրում։ Դե դրված է հիմա։ Արդեն գնալու ժամանակն է։ Տան անդամները ինչ են հյուրասիրում, տան անդամները իրենք որոշում եւ խոհում են։ Որ գիտեմ ես ասել, ինչեւ էր խոհում։ Իմիջալես խոհանոցը մի քիչ են կողմը, կարող ես գնալ օգտվել իբրև տան անդամ։ Զգա քեզ ինչպես քո նոր սեփական տանը։ Դու որտեղ ես, ես դուխով եմ զգում։ Դուխով բառը ասում եմ վերջերս թվում է մի թեթև տահաճ, այդ էլ է կլասիկ ասելի միջելուց։ Դե, գիտեք, բառեր են, ես այդ շատ ուշադրություն չեմ դարձնում բառերին, էլի։ Բառերի վարպետ ասում, բառերի վարպետ ասպես ուշադրություն չեմ դարձնում բառերին։ Քանի տարի է բառեր ես ասում եթերում։ Քանի տարի է բառեր եմ ասում, ես կարծում եմ միտք եմ արտահայտում։ Բառը ինքը բառ է, իսկ բառի կազմությունը դառնում է միտք։
Պատասխանեց հարցիս քանի տարի է։ 15 տարի կլինի, որ եթերում եք։ Ես 12 տարեկանից հեռուստատեսությունում եմ, դրանք համարում եմ այն տարիները, երբ նոր էի ծանոթանում հեռուստատեսության հետ, բայց իմ կարիերան լուրջ որ սկսվել է, դա եղել է արդեն հանրային հեռուստատեսությամբ 16 տարի կամ 15, երբ վարում էի Մենքենքը։ Երիկի խուճուճ արցենից հետո դու էիր էլի, կարելի ասել։ Հա, մյուս սերնդը մենք ենք, ես ճիշտ ասած չեմ հասկանում, ես որ սերնդից եմ, շատ դեպքերում, օրինակ Պակալենյաներին մենք շատ քննարկում ենք, ով որ Պակալենյայում, ես ինձ որևէ Պակալենյայի մեջ չեմ տեղավորում ու ինձ դա դուր է գալիս։ Դե միգուցե եւ ավելի լավ որ բա մեծանաս ասել են որ Պակալենյանից չեմ ասել, որ սերունդից էս վարպետ պոդքասթում ես, որ ինչու մեկը քեզ վարպետ ասի, օրինակ ասենք թատերական ինստիտուտում խոսքի չգիտեմ արվեստ դասավանդ ես, անգամ չեմ մտածել, որ ինձ մի օր կարող են վարպետ ասել, դեռ այդ իմ մտքում չկա, իմ մտքում գաղափարներ են իրականացնելու համար, նույնիսկ ինձ երբ հրավիրում են դաս տալու, ես իրենց բացատրում եմ, որ իմ ժամանակը դեռ սովորելի մեջ է, իմ ժամանակը դեռ միջև 45-50 տարեկան սովորելու մեջ է, եւ կարծում եմ առասարակ մեդիան 1-2 տարի է իսկ մեդիան 1-2 տարի չէ, շատ կա մեդիան ինձ թվում է, նաեւ ոչ միայն պիտի դասավանդես տեխնիկական, ինչ է լուրը, ինչ է հեռուստատեսությունը, ես կարծում եմ նաեւ կենսափորձն է, որտեղ ինքդ կփաստես, որ ամեն տարի հետո դու մի հատ լրիվ ուրիշ գաղափար ես հայտնաբերում հեռուստատեսության մեջ։ Դրա համար թող հեռուստատեսությունում դասավանդեն մարդիկ, ովքեր 50 տարեկան են, 60, եւ համարում են, որ իրենց էներգիան սպառված է ակտիվ գործնություն ծավալելու համար, իրենց գիտելիքը փոխանցեն սերնդին։ Բայց քանի դեռ դու ունես ուժ, էներգիա, ստեղից ընդեղ գնալու, նոր հաղորդում ստեղծելու, դու բացառապես պիտի զբաղված լինես մի բան անելով, չգիտեմ։ Մաստեր կլասներ կարած գնաս, ասես իմ օրինակ փորձը սենց ա եղել, ես սենց հայտնվել եմ TV-ում, ոգևոր ես, ինչի՞ չէ, դի սուպեր։ Բայց որ գնաս, կյանք սովորացնես եւ դրա հետ մի քիչ համաձայն չեմ։ Որտեղից է սկսվել քո կարիերան այս հարցին։ Ես հարցը տալիս եմ, նաեւ պատասխանն եմ տալիս։ Արդյոք քո կարիերան սկսվել է երազանքից։ Իմ կարիերան սկսվել է, ես ուզում եի դառնալ հայտնի։ Չիմանալով անքան ինչի մեջ։ Կապչունի ինչի մեջ։ Գնացել էի Փարի։ Գնես սխալ ժամանակ էս երեխա եղել, որտեվ հիմա, այսինքն ցանկացած երեխա կարող է հայտնի դառնալ ընդհանրապես։ Բայց ինձ դուր է եկել իմ ճանապարհը, այն ժամանակ կաստինգներ էին կանցնում, ես չէին ընդունում, մենք էլի էին գնում ինքդ գիտես այդ տարիները, ու հիմա էլ, նայեք, հիմա հեռուստատեսություն մտնելը հեշտ է, ես միշտ ասում եմ։ Հեշտ է, բայց անել հաղորդում, որը որ կունենա դուրսարան, այդ ապրես, եթե դուրս գալն է դժվար։ Այ հաղորդում բոլոր ունեն։ Դե պետք է անել մի հաղորդում, որը նայում են։ Առաջ դժվար էր հայտնվել հեռուստատեսությունում։ Եթե դու հայտնվեցիր, անգամ առավոտյան ծրագրի մեջ 5 րոպե անց էջ վարեցիր, ինչ որ փողոցում կարող են քեզ նկատել։ Ես այնտեղ հեռախոս չկար, որ նկարվեին։ Չկար, բայց հիմա էլ ինձ գիտեք ոնց է, ընդհանրապես հեռախոսը չի խանգարում հեռուստատեսությանը, ինտերնետը, դրանք տարբեր երկու մասնագիտություններ են։ Դրանք տարբեր երկու ոլորտներ են, ֆորմատներ են, մեկը մյուսի հետ ընդհանրապես չի խանգարում։ Իսկ իմ այո նպատակ եղել է դառնալ հայտնի, թե ոնց ես չգիտեի, դգնում էի Փարի ու տենց 10 տարի Փարի գնացի։ Հասկանալով, բայց ես չէի սիրում Փարել, ես ասենք խումբը գնում էր աչ, ես ձախ։ Բայց իմ խնդիրը սենց հետո երբ որ ինչ-որ հեռուստատեսության բերեվացի ու լավ տեղ հայտնվեցի, չեմ կարող դա չնշել իմ կյանքում, դա ինտերնյուզն է, մեդիանախաձեռնությունների կենտրոնը, որտեղ որ շատ լավ մաստեր կլասների մասնակցեցինք, այնտեղ ես հասկացա ինչի եմ ուզում դառնալ հայտնի։ Ինչի։ Որ ժուրնալիստիկայի միջոցով փոխեմ ինչ-որ մի բան։ Եվ ես շատ բաներ փոխել եմ։ Ինչ։ Օրինակ իմ հետաքննական ռեպորտաժները, որոնք որ ոչ միայն Հայաստանում ունեցել են մեծ հաջողություններ, այլ Եվրոպայի ամենահեղինակավոր մրցանակաբաշխություններում դրանք առաջին տեղում են եղել, Հայաստանում դրանք փոխել են մարդկանց կյանքը, ճակատագրերը, օրինակ հետաքննություններից մեկը մի ընտանիքի մասն էր, որին ասենք տունը պիտի օտարեն, իմ հետաքննության շնորհիվ չեն արել, այդպիսի օրինակները շատ տարբեր են։ Կանանց մասին հետաքննություն, ովքեր որ այս հասարակության մեջ ընկալելի եւ ընդունելի չեն, ունեն խնդիրներ, այդ հարցի լուծումները, դա նույնպես Եվրոպայի ամենահեղինակավոր մրցանակաբաշխություններում առաջին տեղը զբաղեցրել ու նաեւ այդպիսի հաջողություններ։ Սենց որ գնա Ավրորա մրցանակը կստանաս։ Ավրորան սխալվում ես, դա տալիս է Հայաստանը առաջին անգամ, Ավրորան տալիս է մրցանակ ոչ մի ոչ թե հայերին, այլ դրսում ապրած այն մարդկանց, ովքեր հիմա բարեգործություն ունեն, այնպես որ Ավրորան ինձ չի սպառնում, քանի դեռ Հայաստանում եմ։ Մի քիչ երկար որ ինձ կարող է դրսի Ավրորան տալ մրցանակ, բայց մի քիչ երկար որ ապրես անգլերեն խոսալով, մի քիչ չէ, պիտի ես գնամ վիզուալը ամեն դեպքում եվրոպացու համապատասխան։ Դե հիմա ասեմ ոնց դա կարա լինի, ես ուրեմն պիտի գնամ ապրեմ դրսում շատ երկար 20 տարի, բացառապես գործնություն ծավալեմ ոչ թե Հայաստանի
Հայաստանի համար, այլ ծավալեմ, ասենք ամսոմելի, Սոմալիում ապրող երեխաների կամ Ավստրիայի կենդանաբանական այգում, ինձ թվում է արժի 1 միլիոն դոլարի համար այդպիսի քայլերը։ Չէ, ես ավելի հետաքրքիր իդեաներ ունեմ ապագայի եւ կյանքի նկատմամբ։ Ապա չեմ գիսի։ Գայում ինչ է ծանրում ասել, որովհետև ես մի բանը որ ասում եմ չի լինում, ինձ անդադ ասում են մի ասա, մի ասա։ Էլի երազանքներ են, շատ պարզ երազանքներ, ես կարծում եմ որ կարելի անել ինչ որ մի բան, մի product, որը Հայաստանի մասշտաբից կարող է դուրս գալ, որտեղ ես ունեցել եմ այդպիսի նախադեպեր։ Թբիլիսի գնալ։ Չէ, Թբիլիսի գնալ, դա հա, Թբիլիսի չէ։ Չէ, դուրս գալ միջև Թբիլիսի, հասնել թե ամբողջ աշխարհի։ Նայ, մասն է խոսքը։ Շատ լավ է ծաղրանքդ, բայց քո ծաղրանքին ստիրում պատասխանեմ, օրինակ Ադամի մրցանակաբաշխությունը, գոր, եթե դու տեղյակ ես, կարող ես հիմա Google անել, դա ամենահեղինակավոր մրցանակաբաշխությունն է լրագրողական։ Այդտեղ մասնակցում է 44 եվրոպական երկիր, եթե այդ երկրից իհարկե մասնակցել եմ։ Եթե այդ երկրից, հա, եթե չէ, այնպես որ don't do it։ Okay, Ադամի մասնակցությունը ամենահեղինակավորն է լրագրողության։ Լրագրողներից մեկը, օրինակ ֆիննական մեկ այլ հեղինակավոր մրցանակաբաշխություն կա, էլի։ Եվայի մրցանակաբաշխություն չկա։ Եվայինն է կանպայման։ Արդ, ասա արդյոք այդ մրցանակաբաշխություններին կամ մասնակցությունը։ Մասնակցությունը ի՞նչ է տվել քեզ, բացի այդ ճիճկայից։ Գոր գումար։ Բավական մեծ։ Դրա բայց էի հարցը։ Բավական զգացի որ վերադառնում եմ այն դոլարի նշաններին։ Ես վերադարձա այն հարցին կոմիտասի ու քանակերգի։ Ես հասկացա որ քաչկերում ենակ դոլարի նշաններին, բայց ես քեզ ասեմ լավ իդեան, հետո բերում է շատ ավելի գումար, քան տեղային ինչ որ մի բան, որը որ դու այդ պայնան մեզ։ Այսինքն հաջողության բանաձևերը տարբեր են։ Հա, օրինակ այդ ֆիննական մրցություն, որ շահեցի, դեռ պատկերացրու մոտ այն ժամանակ 2500 եվրո գումար։ Այսինքն Grand Prix-ն հասնում էր այն ժամանակվա կուրսով, այն ժամանակվա կուրսով, գիտես, մի հատ կարելի էր քարակել, մի հատ կարելի էր ֆոտո վիճնել կենտրոն գալ կոֆե խմել։ Արդ, ինչ պլաններ կան, ոչ թե Հայաստան, որ ասացիր համաշխարային իդեաներ կան, որ կարող են համաշխարային ինչ որ օվկիանոսում լողալ, հա, ասենք փոխաբերական Ավետ Բարսեղանի տեքստերով ասեմ, արդյոք պլաններում կա, որ տևական ժամանակ կարող բացակայես Հայաստանից։ Դրա մասին է խոսքը, թե գործունեությունը ծավալելու ես այստեղից։ Չէ, նայ, սովորելու ես սովորաբար գնում գալիս եմ, այսինքն ես Անգլիայի հերոստադպրոցում, որ սովորեցի 6 ամիս, վերադարձա, մեկը վերադարձա Հայաստան։ Իտալիայում սովորեցի, էլի երկար ժամանակ դպրոցի այդ կուրսը անցա, հետո վերադարձա Հայաստան։ Նա, եթե դու դրսում ուզում ես կարիերա անես, դու պիտի տվյալ լեզվին տիրապետես նենց, ոնց որ հիմա ես խոսում եմ հայերեն։ Հումորը, չգիտեմ, ժարգոնը, կոյնակ, հիմա ոնց էր դու նոր շիլուխները էր որ անում է նոր։ Այսինքն շիլուխը պիտի բռնեմ, այսինքն եթե ես հիմա գնամ մի հատ իտալական հաղորդման հյուր, ես պիտի հասկանամ, չէ, կամ ես չեմ լինելու լավը։ Արի, արի, այդտեղ արդեն բարի շենք։ Կամ ես պիտի այդ լեզվին գնամ առաջինը 3 տարի նվիրեմ, ասենց ֆունդամենտալ առավոտից իրիկուն սովորեմ իտալերեն, գնամ մտնեմ իտալական հերոստատեսությունում, ես ասեմ, ես ամենալավն եմ, դե եկեք այդտեղ, կամ կլինեմ, չգիտեմ, կամ անգլերենը նույնպես, այսինքն ABC առաջատար ամերիկյան TV-ներ մտնելա, դու նախ լեզվի կատարյալ իմացության, լեզվա մտածողության, հումորների, հա, այսինքն չգիտեմ, ամեն ինչին դու իրոք, դա իրոք ժամանակի կորուստ է, բայց մեկ այլ ձևով դու կարող ես փայլել։ Օրինակ, ես արել եմ Google Translate-ը։ Չէ, ես արել եմ մի հատ հետաքննություն, որը որ շահեց առաջին մրցանակը, նա ինչի մասն է արել։ Ուրեմն հայտնի կուսակցություններից մեկի առաջ մեկը գյուղական համայնքում 23 տարի եղել է գյուղապետ, պատկերացնես, դա զգալի թիվ է Հայաստանում։ Հայաստանում, հա, ինքը 23 տարի գյուղապետ է եղել եւ այլն, ու ի վերջո այդ ընդդիմադիր գործը ասում են, ոնց կարած դու 23 տարին ես, հիմա խորամանկության համար ինքը իր կնոջը դրել է այսպես ընդդիմադիր տեխնացում, մենք չգիտենք այդ մասին ուշադրություն։ Մենք նկարել ենք այդ տեսանյութը շատ ված որակի։ Այնպեսի կամ տեսախցիկով է, որ ասում շատ ված որակի, ի դեպ հայկական իրականության մեջ նորմալ որակի։ Երբ որ գնացինք այդ մրցանակաբաշխության ժողովրդն ես մեծ էկրանին ցույց էին տալիս մյուս տեսանյութերը, այնտեղ դրոններով նկարած, կարեկցիան արած, դա քիսը կարմիրքի կարից նա հասկացան, որ այդտեղ մրցանակ չենք ունենա, բայց երբ որ այդ տեսանյութը նայեցին, մեզ տվեցին մտքի տեսանյութը ներկայացնելու ձևի մեջ, այսինքն այստեղ երևի թե դու պիտի գտնես որ զենքով կարող ես ինչ-որ մի բան անել։ Ես իհարկե այն սուտի երազողներից չեմ, որ ես մտածում եմ, որ ահա կգնամ ստեղ ինչ-որ սենց բան կարող, որտեղ հասկանում եմ դրա խնդիրը, բայց ես նաև հասկանում ինչ-որ բանալիներ կան, որտեղ երևի կարող է քո բախտը բերի։ Կամ պոտնին զուժ է տալիս։
եթե ըմպելուց հետո առաջացավ կարիք օգտագործել անձեռոցիկ, կարող ես նաև օգտվել Կլեոպատրա անձեռոցիկից, մատնել կա արդեն, որ չի թռնում։ Չի թռնում, շատ լավ։ Նա չէ։ Շնորհակալություն։ Տես։ Ինֆորմացիա։ Խարիս խոր տվել եք ձերքս, ստեղա ձերքս։ Ավելի շատ քեզ պատկերացնում ես քո կարիերայի ճանապարհի շարունակության մեջ, ավելի շատ քեզ պատկերացնում ես լրագրողության մեջ, թե հաղորդավարության մեջ, ինչքան էլ իրենք փոխկապակցված լինեն, բայց իրական ֆունդամենտալ են լրագրողությունը շատ հետաքրքիր է ու շատ տարբեր է ընդամենը հաղորդավարությունից։ Ոնց ես պատկերացնում։ Ես այլևս որ այդպեսի ճանապարհ ես անցել։ Ես այլևս դրանք միքսում եմ իրար հետ, եթե տենց առանձին լրագրողական աշխատանք չի լում կամ հաղորդում։ Որտեվ ինչ է ժուրնալիստիկան, դու պիտի կուբիկներով հավաքես մի հատ հետաքննություն կամ մի հատ նյութ, որը պիտի լինի շատ հետաքրքիր։ Նրանք ես հասկացել եմ, որ այսօդի որ ես ինտերվյու եմ վերցնում իմ հյուրերի հետ, իմ մոտ ոչ թե առաջին հարցն է, այլ ես ամբողջ ինտերվյուն ունեմ իմ ուղեղում, հետաքրքիր բան եմ ասում, այսինքն ստրատեգիան։ Ստրատեգիան ունեմ, ես գիտեմ որտեղից ուր եմ գնալ, ունենք իր հավանական պատասխաններ, ունեմ ոնց որ լրագրողական նյութը։ Այսինքն ես մինչև հաղորդում վարել, անընդհատ նյութեր եմ արել։ Շատ, այսինքն ես արդեն ուրիշ ձև եմ պատկերացնում ինտերվյուն։ Ու այն ժամանակ, որ մեզ ասում են մինչև հաղորդավար սովորելը դուք շատ ժուրնալիստիկայի հետ զբաղմունք ունեցեք, մենք մի քիչ ոնց որ երաժշտության մեջ սոլֆեջոյի են դժվար գնում։ Հիմա ես հասկանում եմ, որ այդ ինչ լավ է եղել, որ մեզ տենց ստիպել են, երբեմն ճնշել են, խիստ են եղել, ու մենք էլ իրենց լսել ենք ու մարդ ենք դարել կոպիտ ասած։ Ընդամենը 1-2 եթեր առաջ Անետ Կիրակոսյանն էր հյուրեկել ու ես ասում եմ, որ 1-1 այս հաղորդման շրջանակներում հյուրերը շատ կարևոր ու շատ հետաքրքիր թեմայի են շոշափում, որ ֆորմատը թույլ չի տալի խորանալ եւ բացատրել, բայց ամեն դեպքում կուզենամ 1-2 նախադասությամբ քննարկենք այդ թեման։ Լրագրողությունը լինելով 4-րդ իշխանություն իբրև շատ կարևոր հիմնասյուներից մեկն է լրագրողության ազատ խոսքը։ Լինելով այս երկրում, այս քաղաքում լրագրողության մեջ որոշ հաջողությունների հասած մարդ, արդյոք կարծում ես, որ այդ հիմնասյունը կա այստեղ։ Գոր, ես կարծում եմ, գրաքննությունը յուրաքանչյուր մարդու ներսում է։ Այն խմբագրությունը, որը ամենագրաքննվածն է, մենք այսպես կողքից նայում ենք, ասում ենք, այս խմբագրությունը իշխանամետ է, այս խմբագրությունը ընդդիմադիր։ Հավատա, և ընդդիմադիր, և իշխանամետ խմբագրություններ դու կգտնես ազնիվ լրագրողներ։ Աշխարհում չկան խմբագրություններ, չկան մեդիաներ, որոնք որ անկախ են։ Դա արդեն ծիծաղալու թեմա է։ Եթե մի բանը մի տեղից ֆինանսավորվում է, դա այլևս ունի որոշակի ազդեցություն։ Ստեղ մարդ լրագրող ժամանակն է եկել հիմա։ Ինձ թվում է ցանկացած բանում դինայինք առաջ ու լավատեսորեն։ Այո, նայենք առաջ։ 20-25 տարի հետո Արտակ Վարդանյանը որտեղ է լինելու, ինչով ասպանում։ Գոր, մեր օրերում մարդիկ չգիտեմ վաղը չէ, մի սոր ինչ են անելու։ Ես քո ռեալիստ Ջանին Մերնեմ, քո ռեալիստական տեսակի երազանքի մասին։ Իրոք 25 տարի հետո ընդհանրապես չեմ մտածել ինչ կլինի։ Մի ժամանակ ասում էի դոկումենտալնի ֆիլմեր կնկարեմ, հետաքրքիր պարֆյոնովական հաղորդումներ կանեմ, ինչ որ բան, բայց հիմա ես չգիտեմ ինչ կանեմ, անկեղծ կխափեմ ինքս ինձ, որ ասեմ, որովհետև այնպեսի ժամանակական արագ է զարգանում, իբրև ընդհանրապես ասում են 4 վայրկյանը պակասել է դեր ժամանակում, այսինքն այդքան արագացել է ժամանակը, թող լավ լինեն։ Ոնց որ դրամի փոխարժեքի փոխարժեքն էլ վայրկյանը 1 փոխվում է, թե ավելի շատ հետաքրքիր է, պատկերացնում ես արդյոք այն ծերության ժամանակահատվածում կոնկրետ ինչով է զբաղվում, որ կարող ես դոկումենտալ ֆիլմեր նկարել, Միչալես Պարֆյոնովին երևի հենց այնպես չնշեցիր, ինքը մոտիվացրել է քեզ ինչ-որ շատ, ինքը եւ փուլում, հա, որտեղ շատ գիգանտ լրագրող է, շատ շատ ես քեզ ավելի շատ ես ուզում եմ պատասխան լսել, հետո ասեմ իմ կարծիքը, բայց որ պատասխան։ Ճիշտ ասած ես իրոք չգիտեմ, որտեղ մի ժամանակ ես ոնց պատկերացնում եմ, մի քիչ փոփոխությունների է ենթարկվում, ինչ որ հետաքրքիր մի տեղ է տանում, դրա համար ես հասկացել եմ, որ կյանք հուրտանում է, ուղղակի պիտի այդ պահին քո աշխատանք անես լավ, շատ մեծ սիրով, անընդհատ նոր իդեաներ քննարկես ու կտեսնես, որ մեկ էլ քարգը գա 40-45 տարեկան կհասկանաս, որ դու ինչ որ երևի ինչ որ մի տեղում ես, բայց 45-ում ընդհանրապես չեմ պատկերացնում։ Որտեղ էլ որ լինես 20-25 տարի հետո, ինձ թվում է միևնույն է, Ձինուլի հետ Կիշնեք Սարյան եւ Սուրճ Խմեկի հետ, ինչու՞ է գինի եւ սուրճ։ Օքեյ, քանի որ խոսեցինք լրագրողությունից, հաղորդավարությունից եւ ընդհանրապես խոսքի արվեստ բառը
մի քիչ ոնց որ արժե զրկվում է շատ օգտագործել, բայց ամեն դեպքում խոսքի արվեստից ես քեզ առաջարկում եմ, որպեսզի մենք միասին տեղափոխվենք մեր տաղավարի մեկ այլ հատված, իսկ մեր տաղավարը ունի մեկ այլ հատված, եւ այդ հատվածում միասին թեթև զավզակ խախանք, ոչ այդ, բայց ես քեզ, քանի որ կամպոտներն ես սիրեցի, սիրեցի թե այնպես ստիպելենք որ խմես գոված լինի։ Այդ արդեն դու պիտի որոշես։ Չէ, իրականում Homeland-ի ապրանքա։ Ես կարելի անտիռեկլամ անի, ասեի դու ես տիպել, բայց իհարկե դա չարեցի, տեսա, որովհետև շատ համով է իրականում։ Այո, իրականում ես էլ այնպես չի որ։ Քնիկովանը դուրս չգար, իհարկե չէ։ Հովանավորնա դրա համար եմ գովում, իրականում համեղա թարմ։ Homeland ընկերության կողմից ունես այսպիսի պատածոների, կամպոտների, մուրաբաների ամեն մեկի օրինակ։ Այս իմ նվերն է, ուզում ես ասել։ Ահա, ի՞նչ լավ է։ Ունես նաև Կլեոպատրա ընկերության կողմից այսպիսի անձեռոցիկների արկղափունջ, դու կարծում ես վերջ։ Չէ, սխալվում ես։ Ինչպես նաև մեր տունը ռեստորանի կողմից ունես 21%-անոց ձեղչի քարտ, կարող ես գնալ մեր տունը ռեստորան և քեզ գալ ինչպես քո սեփական տանը և ինչպես մեր տաղավարում, այո, բայց հաշիվը փակելուց ես քարտը կտաս, որ գործի։ Հա, որ 21% ձեռք կլինի։ Ես ու բոլոր հյուրերին հարցնում եմ, կարո՞ղ ես գուշակել ինչու 21%։ Չէ։ Դե ինչ, վարկաններ անց կհանդիպենք, մնացեք մեզ հետ, 21 TV եթերում Երևանյան երեկոն է։ Դեին սելեր ստատիտողներ չգտնվեցի միջին վիճակագրական քաղաքական գործչի նման և խոստացած վարկաններից հետո հանդիպեցինք, Արտակը դեռ մեզ հետ է, Արտակ դեռ մեզ հետ ես, բոլորին ողջունում ենք, Արտակ էստեղ ունենք թղթեր, սիրում ես թղթեր, որտեղ լրագրողությամբ զբաղվել ես, ինչի հետ է կապված մեր այս զավզակ փորձությունը։ Քանի որ դու խոսքի վարպետ ես եւ եթերի լավ, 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 վարպետ չկա այնպես բան։ Քանի որ դու խոսքից լավ ես, ճտպտ խոսացել ես, տասնյակ տարիներ ճտպտ ուղիղ եթերներում խոսացել ես, մենք ոնց որ լեզվի ճտպտության հետ կապված այստեղ մեր սցենարիստները, այո, մեր սցենարիստները գրել են շուտ ասելուկներ։ Իսկ նրանք կարողանում են գրել շուտ ասելուկներ, ժամանակակից շուտ ասելուկներ։ Փոկակա Փակոպապի ինձ համար մի փոկ կապի, քեզ ասեմ փոկակա Ակոպապի։ 3-3-3-3 եկան, կարաս ասես 3-3-3-3-ն էլ գնացին։ Տես, դրանք հին են։ Հիմա նոր են եկա։ Հիմա նոր են։ 3-3-5 են։ 3-3-5 են։ Դե ի՞նչ, ժամանակակից շուտ ասելուկներ իմ եւ Արտակի կատարում, գնացին։ Ադին, ադին, Telegram բացին, Instagram-ից հելան գնացին, սթորիներով իրար նշեցին, շատ խնդրեցին, աղաչեցին, 1000 հոգի հավաքվեցին։ Դույն։ Վնաս է վնասը վնասակարի, վրազ է կարը վնասակարի, ով էլ չգիտի վնասակարին, հարցրահոպարին կմնա կարին։ Քաչալ Մագան TikTok անի, Վալոդ Պապին Իրեշտանի, ով ուզում է հաչա-հաչա, Մագան երկար կմնա քաչալ։ Թանկացել է պեսոքն ու ձեթը հարստացել է Ձեցից նոլ։ Մեկ-զրո օգուտ քեզ։ Թանկացել է պեսոքնու ձեթը հարաստացել է Զավոդի պետը, որն է ասեք վերջնակետը ծրում է, չի պատասխանում Զավոդի պետը։ Հա-հա-հի-հի-հի, գորը բեմից կատակի հումորներով տապակի խնդրանք ընկնենք հատակին, գորը մեկի նկատի, մատին դնի մատանի, դառնա սիրով մարդուկին, ճամփան բացվի արտակին, այլ գտնի իրենքին։ Շատ լավն էր։ And I think but a gangster party, լսում ես երկերը Snoop Dogg-ի Կուկուլալա մորմշին գլգլգլ լավ սեքս սվավ լայվերը դոգի վախ ամանաման սեղանին չկա աղաման վայ աման ախաման այսենց սրանց բանի մաման այսենց խզարում արտակը մաման հետ չի բռնած ամեն դեպքում follower felon follow տվեց Florin Florent ունեց follow-ը տված Feloi Florum մտածեց ինքն է տվեց Feloin բայց դու էլ ասա Ես էր ասեմ, follower fellow follow տվեց Florin, Flor ընդունեց follow տված Feloin, Flor-ը մտածեց ինքն է տվեց Feloin։ Բավոր ասում եմ վարպետես։ Բավոր ասում եմ վարպետես։ Շնորհակալություն, որ եկար երեկոյան։ Քեզ շնորհակալություն, իրականում շատ կարոտել էի քեզ։ Ես էլ։ Մենք 4-5 տարի ինձ ջերմ լավ։ Ես էլ ինձ կարոտել։ Հավես մթնոլորտում ենք աշխատել, որ ինձ գորին տեսա, ուղղակի հիշեցի այդ հրաշ տարիները։ Քեզ մաղթում եմ լավ վարկանի շաղորդման, ընդդիր հաղորդում։ Հրաշ տարիները եւ հրաշ տարիները, այո։ Շնորհակալ եմ պարոն Քեշյան, նույնպես։ Դե, կարոտները ավարտում։ Թեթև առանք, բայց կարելի է ոնց որ քաղաքում պայմանավորվենք։ Անպայման, որ ոտ-ոտ իջնելու կլինեք Սարյան, Դիանա Մալենկոյի հետ, ինձ անպայման
Այսպես մի տեղ ուղակի նայեք, գորացեք, ես կգամ, ես էլ եմ այնտեղ։ Պայմանավորվել ենք։ Շնորհակալություն, որ եկար Երևանյան երեկոյին։ Հյուր Երևանյան երեկոները առանց քեզ չեն կարող լինել, որտեղ դու իսկական երևանցի ես։ Նու ֆորշի սերունդից չես, բայց այնտեղ հայտես ներկայացրել։ Իսկական Երևանցին Արտակ Վարդանյանն է։ Դե ինչ Երևանյան երեկոն այսօր այսպիսին է, կհանդիպենք ամեն երեքշաբթի եւ ուրբաթ 22:35 21 TV եթերում։ Բարի գիշեր, հաճելի երեկո բոլորին։ When you're tired, when you're lonely, can just reach out an arm. No, I'll be there. I'll help you weather the storm. Us together, nothing's ever felt more like home. No, I'll be there. You will never be alone. All I need is your love tonight. All I need is your love tonight, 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 tonight. All I need is your love tonight. All I need is your love tonight, tonight, tonight. In that moment when you're feeling like there's nothing at all, reach out to me, know that I'll answer the call. Us together, nothing's ever felt more like home. No, I'll be there, you will never be alone. All I need is your love. All I need is your love tonight. All I need is your love tonight, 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 tonight. All I need is your love Клеопатра. Кянка хэште.